մեր ամբողջ օրը պետք է լինի պայքար։ Մեր ամբողջ օրը պետք է լինի որպես քրիստոնեայի պայքար։ Թե մեր հոգևոր աշխարհի համար, թե եւ մեր հայրենիքի համար։ Եթե մենք ունենք այսօր Հայաստան, եթե մենք դեռ ունենք այսօր Հայաստան, այսպես ասեմ, դա այդ աղөтող մարդկանց շնորհը։ Խոճապ ու տագնապի մեջ շատ հեշտ է, շատ դյուրին է արդ աւելը որովհետեւ խուճապու տագնապ անորոշություն է բերում հաշվի առեք որ այդ խոսքը ասում է ոչ թե հոգևորական այլ ասում է զինվորական ասում է մենք քրիստոնյանք մենք իրամունք ունենք վախենալու որովհետեւ քրիստոնյան չի վախենում ի՞նչ պատճիմ ասես նա խոսքը եթե մենք աստծո հետ չենք Աստված մեր կյանքի մեջ ներկայություն ունի, որովհետև մենք մերժել ենք աստծո, եւ մեր գլխին ինչ արհավիր կարա, ասես կարա գա։ Բոլորս ներողամիտ ենք մեկս մյուսից նկատմամբ։ Միշտ պա, պա, պատրաստ ենք պատերազմելու մեկս մյուսից դեմ, բայց ոչ հակառակորդի դեմ։ Աստծո բոլոր ստեղծագործությունն ենլ ուժը։ Մենք բոլորս էլ հայերս, եթե թափ տանք, մյա գիտակցենք մենք Ուր որ ենք, որտեղից են գալիս եւ ուր են գնում։ Մստաբար այդ ուժը կկարողանանք վերاگտնել։ Հանրային ռադիոյ եթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն ռադիոհաղորդումն է։ Սիրելի ունկդիներ, այսօր ծաղավար եմ հրավիրել մի շատ լավ հոգեվորականի եւ փորձելու ենք խոսել հասարակությունում տիրող վախերի, խոճապի հոգեբանական վիճակի մասին։ Այսօր ծաղավարում ես զրուցելու եմ Արարատյան հայրապետական թեմի Կաթողիկե Սուրբ Աստվածածածին երբ Սուրբ Աննա եկեղեցիների հոգեվոր հովիվ արժանապատիվ տերզենոմ քահանա Բարսեղանին։ Օրնացեք տերայ։ Աստված օրհնի դեր հասարակական վիճակը հոգեբանական եւ հոգեվոր առումով բավականին անհանգստացնող առնვაզն ինձ համար ու շատերի համար ինչ որ վախի տրամադրություններ կամ խոչապային տրամադրություններ կամ հուսահատության վիճակ կա ինչից են սրանք առաջացել պատերազմն է պատճառը թե այլ հոգեվոր պատճառներ ու հիմքեր կան նախ նոեմի ջան շատ լավ հոգեորեն չլինում լինում է հոգեորեն կամ չլինում հոգեորեն որովհետեւ հոգեորեն լինելը դա նշանակում է Աստծո ծառայության մեջ լինել։ Իսկ Աստծո ծառայության մեջ լինելով բնականաբար դու այն մտածում ես խորուրդը պետք ունենաս, որ Աստծո արժև դու հոգի ունես դալու։ Ուրեմն կամ լինում ես հոգևորական, կամ չես լինում հոգևորական։ Լավ կամ ոթ հոգևորական չլինեմ։ Եվ երկրորդը այդ հարցիդ համար ինչ խոճապային եւ վախային կամ պանիկայի հասկացողական այդ երևույթները, որ կան մեր ազգի մեջ, ցավոք սորտի դա նրանից է գալիս, որ մենք կորցնում ենք tiroch ներկայությունը մեր կյանքից։ Երբ որ երբ որ մենք նայում ենք tiroch-ը ապավինած եւ tiroch-ով քայլող մարդուն, մենք տեսնում ենք, որ այդ մարդու մեջ ուրախություն կա։ Ուրախություն, որը Գալիս է հոգուց։ Ո՞չ թա այս աշխարի տված ուրախությունից, այս աշխարի տված ուրախությունը շատ ժամանակավ որը։ Շատ ժամանակավ, որ ինչպես մենք այսօր մեր մի փոքր հաղթանակով ուրախանում ենք, բաղը մեր part-ությամբ տխրում ենք։ Այսօ տված ուրախությունը հարատեվա, ինքը երբեք չհատնում, չվերջանում եւ չսպառվում։ Մենք ուղակի կորցրել ենք ծիրոջ ներկայությունը մեր կյանքիսներ։ Ցավոք սրտի։ Եթե ուրյս նայում եմ մեր շուրջ բոլորը ինչ է կատարում, այն անտարբերությունը, անտարբերությունը, որ թևածել է ըստ կարծես Չակերտա որ Հովանի է դարձել հայոց ազգին։ Մեր սահմաններում կատարվողը, չէ՞ որ լինես Երևանում, թե չգիտեմ Վարդանիսում, թե Սիսիանում, հա, ուր էլ որ լինես, այնտեղ ամբողջը մեր ժողովուրդն է, հայ ժողովուրդը։ Մենք ինչպես կարող ենք ուրախանալ, ծնցալ, մենք ինչպես կարող ենք մաս տարբեր ուրախությունների մասնակից լինել, երբ որ մեր եղբայրը Մերկուրը այսօր ճահմանի վրա ապրող, տխրության եւ կյանքի պայքարի մեջ է։ Ոչ թե ապրելու պայքարի մեջ է, հա, այլ կյանքի լինել կամ չլինելության արժեվականց։ Իսկ մենք այսօր այդ անտարբերությամբ ես կարծես պատը սպարել ենք, մեր մենք այնտեղ չենք, ուրեմն ամեն ինչ լավ է ջայլամային հոկեբանությամբ, որը շատ սխալ է։ Այդ անտարբերությունը մեզ տանում է կործանում։ Այսօր ես ընդհերցում եմ արակած գրքի հա 17-րդ գլխին, ց առաջի համարն է, ասում է, ավելի լավ է մի կտոր հաց խառությամբ, քան թե տունը լեցուն բարիկներով ու մսով ծշնամա ծշնամությամբ, հա, քան թե տունը լեցուն լինի բարիկներով և մսով, բայց մենք թշնամանքի մեջ լինենք, հա? Այսինքն մենք ավելի լավ ազգովի, հա, իրար նկատմամբ սուս-սուսի տված ծիրոջ ողորմությամբ միասնական լինենք եւ բոլորը սուտենք մեկ կտորած, հա? Քանի թե մերտունը միշտ լեցուն լինի, բայց մենք թշնամանքով լինենք մեկս-մյուսի նկատմամբ։ Լինենք հակարակորդ, լինենք ատելությամբ լեցուն, ներողամտության ոգին բնավ բացակայումը մենք չենք կարողանում ներել մեկս մյուսին ու բնականաբար ուրեմն այդ ամենի չի մեջ մենք վախը պետք ունենանք, տագնապը պետք ունենանք, որտեղ մենք միայնակ ենք մենակ մարդը միշտ այդ վախի ու տագնապի մեջը, որովհետև ճունի պարիսպ, որովհետև ճունի թիկունքը ամուր պահող ինչ-որ մեկը Եվ բնականաբար ինքը մշտապես պետք է մտածի, որ իր հետ կարող է ամեն ինչ պատահել։ Այդ դรามար այդ վախի, տագնապի, հա, հոգեբանությունը շատ ցավոք սրտի արմատախի արմատավորված ամ մեր մեջ, որովհետև անտարբերությամբ մենք սպանում ենք ամեն ինչ։ Դեռ այդ դուք ասացիք, որ մենք մեր կյանքից կորցրել ենք ոստուն։ Ինչպե՞ս դա եղավ։ Դա եղավ, երբ որ մենք դարձանք անտարբեր դա եղավ, երբ որ մենք բաժանվեցինք, մեկ մեկս մյուսից, հա, ազգը սկսեց բարակտվել, ազգը սկսեց բաժանվել, ազգը սկսեց անհոգության մեջ ապրել, մտածելով, որ այսպես էլ պետք է լինի։ հ, Մեր ամբողջ օրը պետք է լինի պայքար։ Մեր ամբողջ օրը պետք է լինի որպես քրիստոնեայի պայքար։ Թե՞ մեր հոգևոր աշխարհի համար Թե՞ մեր հայրենիքի համար, որովհետև քրիստոնյան վախճունի։ Քրիստոնյան իր սրբությունները, իր հայրենիքը պահպանողն է։ Կհիշեք Աստվածաշնչում, նոր կտան կարողո՞ւմ է այսպիսի հատված գրել։ Եթե որ ինչի համարեմ ես ամեն ինչ, ասեմ, որտեղ քրիստոնյան միշտ փորձում են համեմատել կամ փորձում են միշտ ցույց տալ, որ ինքը միշտ գլուխը կախ ու խոնարհած, բայց այդպես չի Քրիստոսն ո՞մեր օրինակ։ Եթե որ Քրիստոս ինքը մութ գործես տաճար եւ տեսավ որ տաճարը վերացել են, հա, վաճառ atan ինքը բոլորին դուրսն է տես տաճարից եւ ասեց իմ հորդամ նկատնում նախանձա խնդրությունը կերավ։ Այսինքն քրիստոնյան Քրիստոսին նման պայքարող ոգի է, հա, պայքարող։ Ու ինչպես իր առաջնորդը մեր Տերը Հիսուս Քրիստոսին կպայքարող էր, հա որը մտը իր հոր տան նկատմամբ նախանձախ դրություն ու կերավ նույնպես քրիստոնյան իր առաջնորդի իր վարդապետի իր տիրոջ նման պայքարող պետք է լինի իր սրբությունների նկատմամբ ու քրիստոնյան երբեք խոնար գլուխը խոնարած չի քրիստոնյան միշտ գլուխը խոնարում է ծնկի է գալիս աստուարչի բայց իր հայրենիքը պահելու համար միշտ ինքը գլուխը դեպի երկինք է աչքերը դեպի երկինք են աղոտկով եւ քայլում է դեպի մաքառուն դեպի պայքար Դրա համար մենք պետք է կարողանանք, հա, միասնական դառնալ։ Տեր ավետարանի մեջ ասում ասում ամեն մի թակավորություն, որ բաժանված է իր մեջ, երկար կյանք ճունի։ Այդ բաժանումը իրեն տանում է դեպի վախճան։ Մենք այս ամենին չպետք է կարողանանք դիտակցել։ Մենք պետք է կարողանանք միասնական լինել մեր սրբությունների, մեր հայրենիքի պաշտպանության արցում։ Մենք չպետք է փնտրենք մեղավորներ, որովհետև եթե մենք սկսեցինք փնտրել մեղավորներ, շատ երկար ժամանակ MS-ը պետք է, բայց մենք այդ ժամանակը չունենք։ Հիմա այս պահին լուծելու խնդիրը Մենք այս պահին քննրելու ով է մեգավոր կամ ով չին մեգավոր, մենք դրա ժամանակը չունենք ողակ։ Մենք պետք է կարողանանք այդ ամենը մի կողմ դնել եւ միասնական մեր հասկանալով են արժեքները, որ մենք կարող ենք կորցնել, այդ արժեքները պահպանենք միասնականության մեջ միասնականության ոչ թե միայն մարդկային միասնականության մեջ այլ բ디 կարողանանք մեր մեղքերի համար ապաշխարումով ապաշխարության շրջան անցնելով այդ միասնականությունը ձեռք բերելով ծիրոջ այդ միասին կարողանանք պահպանել եւ այն արժեքները որ մենք ունենք եթե մենք այս գիտակցությունը չեք անք եթե մենք այս ամեն ինչը չհասկացանք Պորձեցին, նորից, պնտրել, Ghost, եմ, մեղավոր, եմ, եվ փորձեցինք նորից փնտրել ովը մեղավոր, ով ճիշտ, ով սխալ, եւ չկարողացանք ապա աշխարել, մենք մեր արժիքները պահպանող ենք, ցավոք սրտի, ցավոք սրտի եմ ասում այս ամենը։ Դեռ այը մենք կորցրեցինք աստուն, թե Աստված ուղղակի մեզ թողել է դժվարությունների մեջ, որովհետեւ կարծես թե մեզ մոռացել է Աստված, եւ մենք անկած այս ցաներ դժվարությունների մեջ չենք կարողանում դուրս գալ։ Աստված երբ է մեզ չի մորան, եթե Աստված մեզ մորանար իր մեացին ворթուն չեր ուղարկի, որբիսի մեզ համար խաչվեր իր արյունը դրի, ասում են Աստված այն Հովանու ավետարանի երրորդ գլուխն, ասում են Աստված այնքան է սիրում, որ իր մեացին ворթին տվեց, որ ով որ հավատա, հավիտենական կյանք ունենա։ Այի ամբողջ խնդիրը այս տեղը։ Մենք չենք հավատում դրան առոչ։ Մենք հավատում ենք, ընդունում ենք, գնում ենք դեպի Աստված չենք հավատում, չենք ընթանում եւ չեն գնում դեպի Աստված։ Աստված միշտ դեպի մեզ է։ Սուրենի անցի նկարը կա, չէ՞, որ Քर Քրիստոս իր ձեռքերը բարձած սпасում ամ մեզ, հա՞, որ մենք գնանք իր որ մենք գնանք դեպի իրեն, դեպի գնանք իր գիրկը։ Մենք ենք գնացողը։ Տերը միշտ այդպես իր ձեռքերը բարձած սпасում ամ մեզ։ Ինչպես Անդրեւը, չէ՞, երբ որ գալիս է ինքը, չի՞ հաշվի առնում ում վրա է գալիս կամ, հա՞ որը չի գալիս մեղավոր է դիմացինը, արդար դիմացինը, այլ բոլորի վրա է գալիս։ Մենք է որ ուզում ենք Անձրեվանոցը պահել, որpիսի Անձրեվը չգա մեզ վրա, թե առանց Անձրեվանոցն եւ Անձրեվը գալիս է մեզ վրա։ Նույնպես աստծո ներկայությունը բոլորի սկանքում։ Մենք ենք որ իրանք պինտ պահում ենք մեր մոտ թե ուղակի հեռանում ենք աստծից։ Հեռացանք դրա համար էս ար հավիր կրպտահաց մեզ։ Բնականաբար որովհետեւ մենք կորցնում ենք մեր պահպանությունը։ Նայեք, Քրիստոնյան, չէ՞, ես ինչպես քիչ առաջ ասացի, այդ ապրիլյան պատերազմի ժամանակ հանրահայտ մեր սպաներից մեկը շատ հետաքրքիր բաներ ասում էր զինվորեն, հա՞։ Հաշվի առեք, որ այդ խոսքը ասում է ոչ թե հոգևորական, այլ ասում է զինվորական, ասում է մենք քրիստոնյանք, մենք իրավունք ունենք վախենալու, որովհետև քրիստոնյան չի վախենում։ Ուրեմն եթե սպայի շուրթերից այսպիսի բարերան հնչում, հա? Եթե մենք իրապես պահենք մեր քրիստոնեականը, պայքարենք, ճկտենք մնալ որպես քրիստոնյա, ուրեմն մենք վախ չենք ունենա։ Մենք իմանանք, որ Քրիստոս Մեսիա է եւ մենք կպայքարենք, կպայպիթքարենք ունենալով Քրիստոսի ներկայությունը մեր կյանքում, եւ վստաբար ինչպես Հովանու ավետարանի մեջ է Քրիստոս ասում, ես հartifactId նին պես երբ որ ամեն մի քրիստոնյա ունենա Քրիստոսի ներկայությունը իր կյանքից ներս ինքը չի կարա բաթրվի որովհետեւ եթե Քրիստոս հartifactId այդ նշանակումա ինքնն էլ կհartifactId Քրիստոսը այլ վախեր են դեր կարող են ասել որ գալիս են այն պատճառով որ մենք կորցրել ենք Աստծուն ներկայությունը մեր կյանքում եւ դա մեզ べるում է խոճապի, որովհետեւ մենակ ենք մնացել Աստծու կողքին մնացել։ Ես քիչ, ես քիչ առաջ դրա մասին ասացի, մենակ ենք մնում։ Մենք ունենք պահպանություն, մենք ունենք թիկունք։ Պահպանություն նկատի ունեք Աստծու պաշտպանություն։ Իհարկե, միանշան է, այսինքն որբ տිරոչ ներկայությունը կա քո կյանքի մեջ, դու հաստատուն ես, դու ամուր ես, դու ուրախ ես, իսկ սուրքա ուրախությունը դեղ վախ չի կարող լինի, չէ՞։ Ասումա կատարյալ սերը վանում է երկյուղը։ Եթե դու ծրիոջ ներկայությունը ունես, դու այդ ուրախությունը սեր, ունես, քո կյանքի ներս, այլ ինչ վախի տագնապի կամ չգիտեմ հոգեկան այլ խնդիրների մասին է խոսքը, որովհետև քո ամբողջ ներսը ծրիոջ ներկայությունը եւ ուրախությունը, իսկ ուրախ մարդը ծրիոջով, ծրիոջը լցված մարդ ենք երբ եկյուղ կամ վախ չի ունենա։ Այսպիսի մի պատմություն էլ կա, չէ, երբ որ Անտոն Անապատականին հարցնում են, ասում են՝ դու երկյուղ ունես Աստծուց։ ᱟսまあ ես երկյուղ ճում եմ Աստուծո, եւ հարցնում եմ ասում եմ դու մեծ Սուրբ դու երկյուղ ճունես Աստուծո, ասում եմ ոչ ոք հետեւս Աստուծուն սիրում։ Այսինքն եթե մենք կարողանանք այդ ցերը տեսնել մեր ներսում, այդ ուրախությունը Աստվածային տեսնել մեր ներսում, մենք вахեր տագնապներ եւ այլ չենք ունենա մեր կյանքիս ներս։ Ինչու են Աստուծուն այն դեպքում պատժող, վախեցնող, խիստ ներկայացնում դերեր։ Չեմ կարա ասեմ, բայց ես գիտեմ որ Աստված հա ես չեմ ուզում մտածեմ պաճիջների մասին, որովհետև ես մտածում եմ աստծո մասին։ Իսկ աստծո մասին մտածողը ինքը երբեք չի մտածի паճի մասին, որովհետև քորցի իր կյանքը, հա, ապրել աստվածահաճո ճանապարով։ Եթե աստվածահաճո ճանապարով ես ապրում ես ինչ վախի կամ паճի մասինը խոսք։ Եվ միշտ իհեք աստված մեզ սիրում է։ Աստված մեզ սիրում է եւ մենք հա պետք չունենք մտածելու падժի վախի եւ այլի մասին այլ մենք պետք ունենք մտածելու Աստծո աստոներկայության մեր կյանքիս ներս դրա է շատերը համարում են որ այն ինչ որ տեղی ունեցավ Աստծո պատիժեր փաստորեն չէ ճիշտ Աստծո պատիժ հասկացողությունը որն է երբ որ մենք Աստծո հետ ենք ունենք պահպանություն ի՞նչ падժի մասին է նա խոսքը եթե մենք Աստծո հետ չենք Աստված մեր կյանքի մեջ ներկայություն ունի, որովհետև մենք մերժել ենք աստծուն, եւ մեր գլխին ինչ արհավիր կարա, ասես կարա գա։ Էլ ինչ պատճի մասին է խոսքը։ Որովհետև մենք այդ պահպանությունը Աչի Հովանին վերցնում ենք մեզ վրա, եթե մենք չունենք պահպանություն, չարի բոլոր ներերը մխացող գալիս են մեզ վրա։ Էլ ինչ պատճի մասին է խոսքը։ Եթե անջատենք լույսը սենյակում խավարը։ Խավարը մի անշան է։ Եթե դու ունես Աստծո ներգայությունը, դու բացի մասի մտածելու չու, բան չունես, դու պահպանության մեջ ես, կամ ինչպես քիչ առաջ ասացի, ասացի իր նոյնը։ Եթե լույսը միացնում ես, խավար չկա։ Եթե լույսը անջատում ես, կա խավար։ Եթե դու չունես Աստծո պահպանությունը, բնականաբար ի՞նչն էտ ասես, ճարի գալուա քովը։ Օզենք, ընթունենք սա, օզենք, չընթունենք սա, բայց սա է իրականությունը։ Ինչքան մենք մեր մեղկերով հեռանում ենք Աստծուց, այդքան պահպանությունը կորցնում ենք։ Ինչքան մենք առավել գնում ենք դեպի Աստված, մեր պայքարի միջոցով, մեր մանկարման միջոցով, այդքան այդ պահպանությունը միշտ մեզ հետ է, պատմության դասերը լեցուն դրանով։ Դեռ այդ անհատապես եւ հանրային իմաստով ինչ պետք է անենք հիմա։ Ինչ ցնում է թե անհատապես, թե հանրային իմաստով մենք ինչքան էլ ընդունեն իմ խոսքերը կամ չընտունեն իմ խոսքերը, կամ ծաղրեն, կամ ծիծաղան, կամ յուս, յուս ասեն, քանանայ այսպես խոսումը տենցել բդի խոսար, բայց ըստիս թե հանրային եւ թե անհատական իմաստով մենք պետք ունենք շատ լուրջ ապաշխարություն։ Շատ լուրջ ապաշխարություն։ Մեր մեղքերի մակնում, որը միਸੀਂ մենք կարողանանք մոթնել Աստծուն եւ այդ պահպանությունը ունենալ։ Մենք մեղանչել ենք։ Իսկ մեղանչելուց հետո պետք է մեղագալ։ Մեղագալ Աստծո արժև հասկանալով մեր կատարած բոլոր մեղքերը։ Եվ իրապես, եթե մենք ուսանանք հայացք ուենք կհասկանանք, որ այդ մեղքերը լեցուն են, ինչպես քիչ ասած, առաջ ասեցի, անտարբերություն։ Բարգությունը, որ որևէ որ մեկի այդ խոսալ չի լինում, բոլորը բարգացած են։ Դա գալիս է այդ ներքին անհանգստությունից։ Բոլորըս ներողամի չենք մեկս մյուսից մեկ նկատ։ մեկ միշտ պատրաստ ենք պատերազմելու մեկս մյուսի դեմ, բայց ոչ հակարակորդի դեմ։ Սա, Սա այդ այդ ամենի այդ մեղավոր վիճակի, այդ մեր ճահճացած վիճակի խնդիրն է։ Եվ մենք միայն այս վիճակից, այս ճահճից, աստծո ողորմությամբ ու կարող ենք դուրս գալ մեր ապաշխարություն միջոցով, թե անհատապես, դիև, թե հանրային ցև։ Դեռ եթե մենք չենք կարող դժնամուտեն պայքարել մեկս մեկի դեմ դուրս գալով, փորձում եք իսկա ཐապվել, փորձում ենք հաստատվել ի՞նչ են կանը։ Փորձում ենք ինքնահաստատվել, էլի, այդ մեր վախերը մեզանից հեռացնել։ Որ մեր վախերը մեր ճշնամուտ, մեր հաղարակօրթից ուզում ենք հեռացնել, ցույց տալով, որ մենք ուժեղ ենք, մենք ինքնահաստատվելով մեր հարազատի, մեր սիրելիի, մեր դիմացինի, մեր հայ ժողովրդի զավակին։ Ինչքանով է դա վտանգավոր։ Դու վտանգավոր է, պարակտման Պարակտում արժունքն է դա ամենից։ Պարակտում բաժանում։ Ինչոր կա այս։ Գա, այսօր մեր հասարակության մեջ։ Իս բաժանումը այդ պարակտում միշտ էլ վտանգավոր, ինչպես քիչ առաջ ավետարանական խոսքով ասացի։ Բաժանումը տանում է կործանում։ Ինչքան մենք շուտ դա հասկանանք, այդքան այդքան այդ ամենից այդ հեռու կլինենք։ Իսիչքամ ուշ հասկացանք, ական մոտ կլինենք անդունդի yezri դեր է մարտիկ որ ովքեր սովորաբար ամեն կիրակի գալիս են եկեղեցի մարտիկ ովքեր մասնակցում են ընդհանրական աղոթքների ըստուկ այդ մարտկանց աղոթքը այդ խնդրանքները չեն ոկնում ես ովհետև tern ասում է որտեղ 2-3 հոգի այնտեղ ես եմ ըստուկ այդ որովհետև գիտեմ 1220 շատ փոքր մասն է պատրաստների գալիս բայց նրանց խնդրանքն արդյոք չի ողնելու մեզ բոլորիս ես կպատասխանեմ աստվածաշնչի խոսքով ինչ որ քրիստոս ինչ որ հայր աստված հա կամ սուրբ երդութիւնը հայր ворդի սուրբ ոգի փոխանցեցին յԵղիան երբ որ յԵղիան ասաց միթե ես եմ միայն մնացել քեզ աղօթոս ասած ոչ քես էդ միասին այն 7000 հոգի ու մաղօթներով կանգուն է այս երկին։ Եթե մենք ունենք այսօր Հայաստան, եթե մենք դեռ ունենք այսօր Հայաստան, այսպես ասեմ, դա այդ աղօթող մարդկանց շնորհիվը։ Որ Աստված ողորմում է իրենց աղօթքների միջոցով եւ մենք այսօր դեռ ունենք Հայաստան։ Ինչ-որեն պետք է մեծացնել նրանց բանակը։ Եվ նրանց բանակն է պետք մեծացնել, և մենք պիտի թափ տանք մեզ, ասացի, մենք պիտի ապա աշխարության մակրվենք, ու այդ պայքարի քրիստոնեայի, պայքարի ողքին պիտի ունենանք։ Մենք պիտի գնանք պայքարի, մենք չպիտի նայենք, որ մենք Երևանում ենք։ Մես էդ մես Թշնամի մեզանից հեռու է, ուրեմն ամեն ինչ մեր համար լավ է։ Եվ մեր մյուս քույրը եղբայրը, որ գտնվում է Վարթինիսում կամ Սիսիանում, իրանք ինչ ուզում ենք թողան, թող պայքարեն իրանք կյանքը, որ այդպես չպետք է լինի։ Ո՞րել ո՞ր լինենք, եթե մեր հայրենիքի սահմանին վտանգը մենք բդիլենք այնտեղ։ Դեռ պատերազմի օրերին Արցախում էիք խոճապի, վտանգի, այդ անհանգստության, աղնապի, այդ զգացողությունը այդ ժամանակ այնտեղ էլ կային։ 44 ժամ պատերազմը Թուրքաստաների ց կուզեք ընդունեք, կուզեք մի ընդունեք իմ խոսքը, ամբողջ 44 օրվա ընթացքում խոճապ ու տագնապ ա ըղել։ Մնացած յեզրակացությունը ողնում եմ ձեզ։ Խոճապ ու տագնապի մեջ շատ հեշտ է, շատ դյուրին է պարտվել։ Որովհետև խոճապ ու տագնապ անորոշություն ա բերում։ Մենք այդ խոճապն ու տագնապը պիտի թողնենք մի կողմ։ Իս թողնելու համար մենք պիտի զգանք Քրիստոսի ներկայությունը, Աստծո ներկայությունը մեր կյանքիս։ Եթե այդ խոճապն ու տագնապը մեզանից հեռացավ, լավ կլինի։ Բայց 44 օրյա պատերազմը ամբողջությամբ խոճապ ու տագնապ է եղել։ Եվ թիկունքում եւ ցահմանում, եւ թիկունքում եւ ցահմանում տեր արի ես որպես սովոր ես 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 տեսել եմ այդ խոճապար վիճակը երբ որ նոյեմբերի 7-ին այդ տարահանումը եղավ ես տընս խոճապ տընս տագնապ կյանքից մեզ չի դես որ մարտիկ փախնում են պայքարելու փոխանեն փախնում են ուղղակի չտա խոճապ ու տագնապ ինքնաբուխ խոճապ ու տագնապ էր թե ինչ որ մի տեղից բխեց արի էդ հարցի չպատասխանեմ Ես ինքն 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 խոճապու տագնապ չի լինում։ Տագնապը լինում է երբ որ դու կորցնում ես Հովանավորիտ, ի՞ս մեր Հովանավորն աստծո, Աստվածը Քրիստոս։ Մեն մեն կորցրեցինք Քրիստոսի ներկայությունը մեր կյանքիցներ։ Սու բնականաբար մենք Հովանի երբոր չունենք կա խոճապու տագնապ։ Ինքն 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 խոճապու տագնապ չի լինում։ Ինչ անի սովորական մարթը գա եկեղեցի քահանայից զրուցի հստավան չան մասնակցի։ Նոր նոր սովորական կամ ոչ սովորական մարտ չի լինում, այն է։ Նկատի ունեմ խմբով պիտի ինչպես օրինակ Գրիգոր Լուսավորիչը մարտ աստծո ստեղծագործությունն է։ Եվ բնականաբար Աստված մեզ ստեղծել է իր պատկերով ու նմանությամբ։ Մենք աստծո ստեղծագործությունը լինելով, հա, մենք աստծո համար յուրաքանչյուրս ցանկ ենք։ Մենք յուրաքանչյուրս աստծո արյամ գնված ենք բնականաբար սովորական կամ հոս սովորական չի լնում, լինում այլ լինում է աստծո արիամ գնված մարդ, ով որ պարտավոր է ինչպես աստված իր ձեռքերը ուղաց դեպի մեզ, նույնպես այդ անհատը պարտավոր է իր քայլերը ուղղել դեպի փրկիչ։ Եթե ուզում է հաստատուն լինի, եթե ուզում է իրապես դիտոչ ներկայությամբ ուրախ ապրել տեր է Գրիգոր Լուսավորիչը 13 տարի խոլվիրապի գբում անցկացրեց, դրանից հետո դուրս եկավ եւ երբ որ ժողովրդի թակավորի գլխավորությամբ պատրաստ դար այդ ապա աշխարհությունը անցնելու, առաջավորած պահքի տոմը հայտ դարեց եւ ապա մկրտեց։ Հիմա մկրտվելու հարցը իհարկե չունենք, որովհետեւ յուրաքանչյուրը մկրտվում է կամ ընդհանրական մկրտություն չի արվելու, բայց արդյոք մենք կարիք ունենք նման մի ձու մի կամ նման ապահխարության մի ձևի ես ասացի որ այո ինչպես դա անեմ դա դա անհատ որպես եւ թե հանրային կոչնա ապահխարության կոչնա այդ ապահխարության գիտակցության եւ դպրի եգեցիկ հայլնելու իսկ մեր սխալները եթե անհատապես եմ նայում կարեւոր են հանրության հայրենիքի պետության նկատմամբ արված քայլերի սխալները թե և, ընկերոջ, քրոջ, հարազատի կամ գործընկերոջ նկատման բառացիálները։ Ինչո՞ւ է եթե մենք անտարբեր ենք մեր ընտանիքի, մեր հարազատի, մեր սիրելիի նկատմամբ, ընկերոջ նկատմամբ, մենք անտարբեր ենք նաև մեր հայրենիքի նկատմամբ։ Որովհետև հայրենիքը մեր պետությունը, ընտանիքների ամբողջականությունը։ Եթե մենք մեր ընտանիքի մեջ այդ անտարբերությունն ու ատելությունն ունենք մեկս մյուսի նկատմամբ, մեկ ինչ-որս կարող ենք սիրել մեր հայրենիքը, այդ ընտանիքների ամբողջականությունը մենք պետք է discussենք ինքներս մեզանից։ Մեր ընտանիքից, որովհետև ով էլ որ գալիս է իշխանության, ով կուզի գա իշխանության, չէ՞, այդ մարդը սերվում է ընտանիքից։ Եթե ընտանիքի մեջի արժեքները, եթե ընտանիքի մեջի սերը, մեկը մյուսին նկատմամբ հոգատարությունը հաստատուն արժեքներ լինեն։ Բնականաբար մեր հայրենինք այդ հաստատուն արժեքների ընտանիքի մեջ կլինի։ Տiroչ ներկայությամբ կամ is եթե մենք այդ արժեքները չունեցանք որոմա մեր հայրենիքի մեջ էլ այդ արժեքները ամբրացած չեն լինի, որովհետև ամեն ինչ գալիս է մեր ընտանիքներից, որովհետև ամեն մի ընտանի, ընտանի, ընտանիք, ընտանիքին մի քանի ընտանիքների՝ յուս միություննա, չէ՞, որ կազմում է հայրենիքը, պետություն, երկիր։ Ընտանիքի մեջ եթե արժեքներ եղավ, հայրենիքի մեջ կլինի։ Եթե չունեցանք այդ արժեքները, որը մայրենիքում էլ չլինի այդ արժեքները։ Եթե ու ու նույնավ կուզեմ խնդրել մի բան, մեր երգրի քաղաքացիներին, մեր հայերին, բավե Աստծո անունով անիմաստ մեր շուրթերին լինի։ Աստծո անունը տանք, բայց իրականության մեջ մեր ընդհածը այլ բան ցույց տա։ Գորան կանչենք, ասենք որ քրիստոնյա ենք, Աստուն հավատում ենք, քրիստոնյական արժեքներով ապրում ենք բայց իրականության մեջ մեր горձերը ցույց տան այլ բան։ Մեր խոսքն ու մեր գործը համարժեք պիտի լինի իրը։ Անկեղծ լինենք, հայերևի։ Քրիստոսն ամ կեղծավոր չի կարálni։ Դներ կսովորենք սիրել։ Ես չեմ սովորեսնում, սովորեսնում Աստվածաշունչում ես բոլորիս։ Ինչպես։ Օրինակ Քրիստոսը ասում սիրիր, է, սիրիր անկերոջդ, ինչպես քո անձ։ Իսկ մենք Աստվածաշնչով եթե կարողանան քայլել, մենք սովորենք, եւ սիրել, եւ ներել, եւ պայքարել եւ հաղթել։ Դեռ բարձ են երելը։ Ամենիշնալ բարձ է այս կյանքում ոչ մի հեշ բան չկա։ Դյուրին բան չկա այս կյանքում, այս կյանքում ամենիշնալ դժվար է, դյուրին ոչ մի բան չի լինում։ Նշանակում մենք մի սովորենք։ Քրիստոյանները ուժեղ մարդու բանը։ Քրիստոյանները բնականաբար ուժեղ մարդու բանը։ Ուժեղ, որովհետև աստծո բոլոր ստեղծագործություններն էլ ուժեղ են։ Մենք բոլորս էլ հայերս, եթե թափ տանք, մյա գիտակցենք մենք ուր ենք, որտեղից են գալիս եւ ուր են գնում։ Մստաբար այդ ուժը կկարողանանք վերاگտնել։ Մեր միասնականությամբ։ Ուրենք, ի՞նչից ենք գալիս եւ ուր ենք գնում դեռ։ Որենք որտեղից ենք եւ Աստուծո ծնված ենք։ Դրախտից գալիս ենք։ Դրախտում երկրումա ու դրախտը լինի գնանք։ Եթե այս գիտակցությունը վստ아ում ենք ունենանք, մենք այդ միասնականությամբ ուժեղ լինել եք ունենանք։ Դրախտում լինելը եւ դրախտից արտակցված լինելը գրեթե միաժամանակ, չէ՞։ Ժամանակային առումով բան չեմ գարած։ Չէ, նկատեն, մի օր 1000 տարիա, 1000 տարին մի օր։ Այսինքն մենք կարող ենք դրախտում ապրել, բայց դրախտում չլինել, չէ՞ հոգեպես հոգեբանական իմաստով եթե դրախտում չենենք ըստ օրինակը մեզ աստվածաշունչը ցույց է տալիս եթե մենք արժան ենք դրախտում ապրելու ապրում ենք եթե արժանի չենք դրախտից արտաքվում ենք լինելու ու չլինելու մասին խոսք չկա արժանի ես կլինես ինչպես ադամը արժանի էր եւ կար դրախտում արժան ու արժանի չեղավ ինք իր մեղքով իրեն արժանի չդարձրեց դրախտում շառնակելու իր կյանքը եւ արտաքվում ես դրախտից այստեղ միջին տարբերակ չկա։ Լինես, բայց չա opress դրախտային կյանքով այդպես չի լինում։ Կամ արժանի ես ու դրախտում ես, կամ արժանի ճես եւ արտակսված ես։ Արժանի ես հայրենիք ունենալու, կունենաս։ Արժանի ճես հայրենիք ունենալու, կկորցնես հայրենիքը։ Այստեղ միջին տարբերակ չկա։ Անարակ բորթո նման վերադառնանք ինչ դե չմասնի հաղորդման ամբողջի մասնու խորոցը դրա մեջ ապա աշխարություն եւ գալ ու ծնկի գալու մեղա գալած ծառջ դներ ձեր ասած խոսքերը վերաբերում են menen martկանց ովքեր հավատում են Աստծուն, թե նայև նրանց ովքեր անհավատ են եւ իրենց աթեիստ են հర్చրել։ Անհավատ mart իմ համար հաշկացողություն չկա։ Աթեիստը ի՞նչ է նշանակում աթեիստ։ Եթե աթորի գոյությունը չկա, ես ի՞նչ պետք ունեմ մերժելու աթորի գոյությունը։ Եթե Աստծո, եթե Աստծո գոյությունը, եթե ես Աստուած գոյություն ունի։ Ինչի՞ պիտի մերժեմ Աստծո գոյությունը։ Ես մերժելով հաստատում եմ Աստծո գոյությունը։ Դéns որ աթեիստ անհավատ ես չեմ հավատում, ես աթեիստ եմ, ես ես եմ։ Սրանք բարեր են, որոնք անիմաստ բարեր են։ Անհավատ մարդ գոյություն ունի։ Բայց աթեիստն էլ հավատում։ Ինչին։ Երբ որ աթեիստի գողքով անցնում ես ու ինքը չի գիտի որ դու հավատացած ես, աստուն հավատացող ես կամ քրիստոնյա ես, նոստմոպարկոս բայց եթե դու դիդիմացին այդ հոգևորական ենք փորձում ամենքեր մերժես ես ասում եմ կյանքի օրինագոյն է այսինքն այնց որ տենց հաստացողություն ունի դու մերժելով հաստատում ես աստծոգույցությունը դու մերժելով որ աստվածգույցություն չունի իրապես հաստատում ես աստծոգույցությունը եւ դու ներսում եթե ազնիվ լինես քո այդ ինքդ քեզ կխոստանես որ դու իրապես հավատ կանալ աուտկներ, որոնք կօգնեն մեզ ծերասած ճանապարհով ընթանալ ու ավելի հերցության բարձնել ապաշխարության աղոթքներն են։ շույության... Հայ, հայ եկեղեցում կան ապաշխարության հստակ աղոթքներ, հա երեմասուրու ապաշխարության աղոթքներն են, կամ Հովան Ռոսկի բրանի, կամ մեր Գրիգոր Լուսավորի աղոթքներն են, նարեկացու աղոթքներն են։ Բայց նաև մենք հայ իևորթի փոխարաբերությամբ են դասսում այդ։ Ինչ ծումա գալով եկեղեցի մենք կարող ենք նաև մեր սրտից բխած աղոթքը ուղել մեր երկնավոր հորը որ երկնքում է մեր սրտից մեր շուրթից բխած աղոթքը կարող են կուղել եւ մոտենալ քահանային խոստովանել եւ ինչպես քրիստոս ասեց իր առաքյալներին որը փոխանցվեց նաեւ քահանաներին ասեց ուն որ կապեկ կապված կլինի ուն որ արցակեք արցակված կլինի նույնպես քահանայից խնդրել որ որபிսի ծիրոջ տված իշխանությամբ արցակի մեղքը Հետո լորձենք չշարունակել այդ նա քերսելը։ Պորսելը, պորսել հասկացողությունը շատ բանը։ Իսկը մարտ ծննդոց գրքի մեջ ասում է ես այլևս մարտուն ջրերով չեմ պատժի, որովհետև մարտի ծնունդից արդեն չարը։ Իսկը մենք հակում ունենք մեր ադամական մեղքից ելնելով մեր մեղավոր, տկար բնութ վիճակի ծննելով Քրիստոսին դնել ասում չէ, ասում է մարմինըս տկարա հոգིས་ Հոժարայ, մենք տկար մարդունական վիճակից եննվում, մենք հակում ունենք դենք մեխքը, բայց երբ որ մենք դարձ են գալիս, Աստված ներում ամս։ Ներում է եւ մենք զորանում ենք Աստծո։ Նոր կտականում հստակ կա, չէ՞, որ ասում Աստված իր երկրորդ գալուստը աշխատում է, որպեսի ամեն մեղավոր դարձի գա եւ փրկվի։ Ուրեմն այգ Աստված մեզ թե մենք հեռանում ենք, բայց Աստված մեզ իշխամա սիրում դեր ցինը որ սпасումն որբիսի մենք դարձի գանք եւ փրկվենք դեր այս պարտությունից հետո հույս ունենք որ կարող ենք ինչ-որ բան փոխել որ ես ես ոչ թե հույս ունեմ այլ լիա հույս եմ որ մեր մոտ փոխվելու է ամեն ինչ եթե հայ ժողովուրդը հա ա ինչեւ այսօր կա հայ ժողովուրդը հստակ առաքելություն ունի այս աշխարհում հայ աշխարհում պատահականություն չկա հայ ժողովուրդը հստակ առաքելություն ունի ու որ եւ այդ առակելության մեջ ես լիահույս եմ, որ մենք մեր հաստատուն տեղը ունենք, որովհետեւ առակելություն կը ողենք։ Դրանмар ամեն ինչ լավալինելու վստահաբար։ Սա նշանակում է, որ մենք պետք է գիտակցենք, մենք ինքներս մեզ պիտի զսպենք, ինքներս մեզ պիտի հավաքենք, ինքներս մեզ այդ բաժանումը, որ պարտադրված է մեզ, պիտի այդ բաժանումը վերջ տանք, միանանք գնանք դեպի Քրիստոս եւ Քրիստոսով դեպի հաղթանակ։ Ամեն։ Ամեն։ Շնորհակալություն եմ ար ս քեր զրույցի համար։ Ես ունկնդիներին եւ ակնդիներին հիշեցնեմ, որ այսօր դասավարում ես զրույցուն է Արարատյան հայրապետական թեմի Կաթողիկե Սուրբ Աստվածածածին Երբ Սուրբ Աննա Եկեղեցների հոգեւոր հովիվ արժանապատիվ Տեր զենոն Կահանա Բարսեղանի հետ։ Օրնեցեք Տերեր։ Աստված օրհնի։ Աստված օրհնի մեր ազգը։ Ցտեսություն։ Ինքնությունը եթերում կլինի հաջորդ շաբաթ։